Եթե Հովոին սպանեցին, մենք բոլորս կհայտնենք իսկական դժոխքը։ Այնպիսի ողկների ո՞ր սկսվի։ Եթե նույնիսկ լինենք աշխարհի մյուս ծայրում, մենք չենք բրկվի։ Եթե ոչ մի փոփոխություն տեղի չունեցավ, առաջին հարվածը քո վրա է լինելու։ GOQOR-ը ոչ մեկին չի խլի, հավատում։ Հավատում։ Ինչ։ Ինչ ասիս, Տիկո։ Ես եկել ես վրեժ լուսնից ձանից, եկել եմ սատ կասնակից։ See.